Բարև ձեզ. Ցեղասպանության ճանաչման եւ հատուցման թեմայի շուրջ մենք զրուցում ենք Եվրոպայի հայդատի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Շնորհակալ եմ ես այն։ Եվրոպայի խորհուրդը 1987 թվականին է ընդունել հայոց ցեղասպանությունը, բայց վերջին բանաձևը մեծ աղմուկ է հանել։ Ինչ նոր շեշտադրումներ կային այդ բանաձևի մեջ, որ այդպիսի մեծ հասարակական արձագանք ունեցավ։ Եվրոպական խորհրդարաններ, Եվրոխորհրդարաններ, որ ընդունած էր 1987-ին, փոփոխություններն հիմնականը այն է, որ այսօր նոր բանաձևի մեջ չի նշվիր, որ այսօրվա Թուրքիան պատասխանատու չէ եւ որ ովևէ հադուցման իրավունք չունի հայ ժողովուրդը։ 1987-ի բանաձևի մեջ այդ բարբերությունը գար, ուրեմն կարելի եղավ, թե մեր Եվրոպայի հայդատի անձնախումբի, մեր շրջանային հայդատի անձնախումբերու աշխատանքներով, զանազան շրջաններում մեջ, երկիրներում մեջ, իրենց եվրոերեսփոխաններով եւ նաեւ Հայաստանի մշտական ներկայացության Եվրոպական միության մոտ ճանկերով կարելի եղավ ունենալ նոր բանաձևում, որ խոսք չի գա, որ ներկա Թուրքիան պատասխանատու չէ եւ հայ ժողովուրդը իրավունք չունի ուզելու ովևէ հադուցում։ Այսինքն, եթե խոսք չկա, որ Թուրքիան պատասխանատու չէ, ապա Եվրոխորհրդարանի բանաձևում խոսք կա նրա մասին, որ Թուրքիան պատասխանատու է, կարելի է ասել այսպես։ Այդ ժամանակ որ հագարակը չկա, եւ անշուշտ չերալ գրնար խորքի մեջ այդպես բանալար, որովհետեւ Եվրոպական խորհրդարանը ադիրավասությունը չունի որոշելու, եթե հայ ժողովուրդը կամ ովևէ հայ պիտի ունենա հետապնդումներ կամ ոչ Թուրքիան, ադիգա իրենց որոշելիքը չէ։ Իրենց հաստատելիքը դվյալ փաստն էր։ Եվ այդ մեկը այս անգամ ճիշտ եղավ, հաստատեցին փաստը ու ուզեցին Թուրքիան, ոչ ուղեցին, որ ինքնա ճաշնա ցեղասպանությունը։ Եվ նաև շատ հիմնական էր, որ երրորդ անգամ լալով աստարվա մեջ այդ կոչը եղավ բոլոր Եվրոպական միության երկիրներուն, որ միանան Եվրոպական խորհրդարանին եւ իրենք հալ ճանաչեն ցեղասպանությունը, այդ երկիրները, որ չեն հրած, եւ ոսսեմ, որ քանի մը Ռոբերաջ Ավստրիո խորհրդարանի 6 ուսակցություններ միատեղ հայտարարություն հանեցին ճանշնալով ցեղասպանությունը եւ ընդունելով նաեւ Ավստրիո որոշ մրցակցություն։ 6 ուսակցությունների հայտարարությունը արդյոք խորհրդարանի հայտարարություն է։ Վաղը խորհրդարանը նիստ ունի, ասպահուն դագավին չեմ գիտեր ճիշտ ինչ ծևով պիտի ընդանա, այդ որ դեղյակ եմ, որ մեկ վարգյանի հոդնգաշ լրություն պիտի դեղի ունենա վաղ խորհրդարանի նիստեն, թե քվեարկություն պիտի լա կամ ոչ, ասպահուն դեղյակ չեմ, որտեվ քանի ռոբի առաջ տեղեկացա այդ 6 ուսակցություններով միատեղ դված հայտարարության։ Էրդողանը ասել է, որ Եվրոպայի խորհրդարանը այնքան էլ հեղինակավոր մարմին չէ, որովհետև այդ խորհրդարանի պատգամավորների ընտրությանը մասնակցում է Եվրոպայի ընտրողների ընդամենը 42%-ը։ Ինչ կասեք դրա մասին։ Անշուշտ Էրդողանը սովորություն ունի, երբ որ իր գործին Պամուկը անշուշտ այդ պարակային կարևոր է, երբ որ իր թեմը այդ պարակային կարևոր չէ, Եվրոպական ուրիշ երկիրներու համար ալ նման արդայություններ ունեցած է, Եվրոպական միության ամբողջության համար նման արդայություններ ունեցած է։ Ամեն դեպս մեկ բան իրականությունը, որ այսօր Եվրոպական խորհուրդը միակ խորհրդարանը, միակ մարմինն է, որ կներկայացնե Եվրոպայի 28 երկիրները, հոնե իսկական ժողովուրդի ցայնը լսանելի դարձնելու դեղը։ Ուրեմն իմ Էրդողանը ինչ ուզե տողսե, ուրիշ բանաբիջ չսեր ինքը, որտև շարունակական են Թուրքիո ստացած ապտակները այս տարի, ինքը տողս է, կարևորը փաստն է, փաստաթուղթն է, որ գա, և այդ մեկը հստակ է և մաքուր։ Նույնիսկ երբ որ գսե, որ Էրդողանի և Դավուտօղլուի հայտարարությունները ճիշտ ճամփու վրա են, բայց գսե նաև գավելցնե, որ պետք է շարունակվին հասնելու համար ցեղասպանության ճանաչման Թուրքիո կողմը, հստակ է, անգամ հիմա պարոն Էրդողանը այլևս կրնա իր ուզածներս էլ, և գիտենք, որ կան անհետետ և իրար հագասող հայտարարություններ գրեթե ամեն օր գնե։ Դեռ կանրադառնանք նրան։ Ես ուզում եմ այսպիսի մի հարց, պարոն Կարապետյան, այ տեսեք, հաճախ պատահում է, որ խորհրդարանը
ընդունում է բանաձև, այսպես թե այնպես, կամ հայտարարություն, որը դատապարտում է ցեղասպանությունը. Կառավարությունները եվրոպական եւ այլ երկրների շատ ավելի պահպանողական են, նրանք չեն գնում խորհրդարանի հետ. Ինչով եք դա բացատրում? Կառավարությունները Թուրքիայի հետ ունեն ինչ որ տնտեսական հարաբերություններ, թե քաղաքական հարաբերություններ, ի՞նչն է խնդիրը։ Դեսեք գա երկու երգիր Եվրոպայի մեջ, որ օրենքով ընդունած են։ Մեկը Ֆրանսիան է, իսկ երկրորդը Հունաստանն է, եղած է Հունաստան եւ գիտեք, ինքը պետությունն է, որ գոքեգոչե աբիլյան ելույթները ինքն է կազմակերպող, արդեն երեք պետական մակարդակով եղավ։ Մյուս երկրներում է ջրագանությունը, որ խորհրդարաններն է, բայց երկրի կերակույն իշխանությունը խորհրդարանն է, իր որոշած բանաձևերն են, որոնք կմնան, կառավարությունները գերտանգ ունեն, ամեն մեկ կառավարություն իր քաղաքականությունը ունենա, բայց խորհրդարաններու փաստաթուղթերն է, որ կմնան, եւ որոնք տվյալ բահումը մեր կողմը գրնան իրակորձելի լալ, կամ ովևէ մեկ մարմնում կողմը գրնան իրակորձելի լալ։ Կան երկիրներ, որոնք Թուրքիայի հետ հասկանալի է, որ զանազան հարաբերություններ ունին, տնտեսական, ռազմական, կամ ովևէ այլ տեսակի հարաբերություն, եւ հավանաբար ավելի ըսկուշ են իրենց հայտարարություններու մեջ։ Ամեն դեպս կարևոր օրենքն է, կարևորը խորհրդարանի հայտարարությունն է, իմ հայտարարդակին կորզուս նախարարմը, ըսեր է կամ ոչ, երկրի նախագահը ըսեր է կամ ոչ, պերանացի հայտարարություն է, որ այսօր գա, վաղը չի գա, այդ մեկը փաստաթուղթ չէ, որ դու գրնաս կորզածել ովևէ դվյալ բարակայմը, կարևորը խորհրդարաններն են։ Եվս մի թուրքական արձագանք ասվում է, որ Եվրոպայի խորհրդարանի այս բանաձևը կնպաստի ռասիզմի տարածմանը Եվրոպայի մեջ։ Ինչ նկատի ունեն, այսինքն թուրքերին ավելի քիչ կսկսեն սիրել Եվրոպայում։ Թուրքիո խաղը գործե քելացի խաղնել, բայց իսկության մեջը անդերի խորամանկություն է, որտեղ չգրնար հասնել։ Իրենք կփորձեն հարցը դանել մահմեդական ժողովրդի հանդեպ ռասիզմի, ոչ Թուրքիո հանդեպ, որպես օգտագործեն ընդհանրապես իսլամի, Բայց նաև եվրոպացիներու մոտ շատ լավ ճանոթ է Թուրքիո խաղացած հիմնական թերը Դաեշի զորացման, եւ որքան դժվարացուցած է եվրոպացիներու այսօրվա քաղաքականությունը, ինչ կվերաբերի այդ տարածաշրջանը։ Եվ Էրեկ երդասարդ Օսինգերույմ ինձ է դեվյալը գսեր, տադրոնի մու ներգայինք Նեմեսիսին, և ոն դեսանք ատ գիտեք կախված կլուխները, որ ունին գատ բատմական լուսանգարը, և գսեր, բետք է պաղտադագան մու ենենք, տեսեք, 1915-ին թուրքերը ինչ կնեին, դա է շահայսոր ինչ կնե, ճիշտ նույն պանը գնե, քրիստոնյաներուն է, դա այսինքն թուրքիա պան չէ փոխած։ Դա դուք նկատի ունեք իսլամական պետությունը, Հայաստանը այդպես են անվանում, այսինքն իսլամական պետության ոճը եւ երի թուրքերի ոճը նույնն է, այո, դարբերություն չի գա եւ ընդունված է բոլորեն, հիմա իցույց մարդկանց շատ անգամ այդ մեկը չի հայտարարվի, բայց որ այդ իսլամական պետության գրնակը եւ իրեն օգնողը Թուրքիան է, եւ դա գավեն Թուրքիան է, որտեւ երբ որ իրեն ազատ կմտնեն գերլեն, դեղեմը կմտնեն գերլեն, ուրեմն Թուրքիան էլ գմտնեն գելը, միայն Իրաքեն չէ։ Թե Վատիկանը, թե Եվրոպայի խորհրդարանը արդեն արտահայտել են, վաղուց արդեն արտահայտել են իրենց տեսակետը ցեղասպանության վերաբերյալ։ Սակայն այս անգամ հարյուրամյակի արդիվ, թե որևէ այլ առիթով, չգիտեմ, Թուրքիայի զայրույթը շատ ավելի մեծ էր եւ Էրդողանի պահվածքը շատ ավելի հախուռն էր, ինչու՞։ Ես կգարձեմ, որ իրեն գա տպավորություն ունեին, որ պիտի հաջողեին հարյուրամյակի առիթով եւ իրենց այդ ասենք Զավեշտային ի վերջո դառնալի Գալիպոլի պատմությունով չեզոքացնեն ամբողջությամբ հայ ժողովրդին առնելիք նախաձեռնությունները եւ ունենալիք հաջողությունները հայրամյակի առիթով։ Այդ մեկը դեսան, որ իտերև ելավ այս տարվա ասկիսպեն, եդևի շարունակապար ունինք հայտարարություններ, ունինք նախաձեռնություններ, եւ նաեւ Գալիպոլին չառներ, որ այդ ընթացքը, որ Թուրքիան կսպասեր, եւ Վատիկա անշուշտ որ զայրացուցած է Էրդողանին եւ Դավութօղլուին, որտեղ իրենց մեծապետական եւ նոր սուլտանական դեսլականները որ ունեին, դեսան, որ կարելի չէ ադոն գերակորձել, եւ եվրոպացի, ես խոսիմ ավելի եվրոպացի ժողովուրդներուն համար, որտեղ հոն է կորձել տաշտս, եվրոպացի ժողովուրդներուն կարելի չէ խապել իրենց, եւ կարելի չէ մնայուն շանտաժի ենթարկել ուրիշ պետություններ, ասելով, թե Թուրքիան եթե մեզ հետ չլակ
ruserun gertan, ruserun gertan, sen yete mezir chilak evropai et kelan kam amerika et kelan as khaga vorosh yamanak unen artyunk vorosh vahim unen artyunk բայց ի վերջո դիգա դառնա բումերանգ նաև։ Եկեք խոսենք եվրոպացիների մասին։ Գալիպոլի միջոցառմանը, ովքեր են մասնակցելու եվրոպական երկրների ղեկավարներից։ Այս պահուն չունիմ հստակ տվյալներ, այդ որ Հայդար Արաձը եւ գիտեմ Անգլիո տակաժարանքին համար որ Չարլզի մասին գիտեք։ Չարլզի մասին գիտենք, այդքանտին հստակ տեղեկություններ չունիմ, թե որոնք ներկա պիտի լան։ Երգոր մնաց Bine desnenk, artyunk inch lamayn debus yete iskabes shat mets nergayutyunner dilayn Turkian adonk Haydar Arats klar arten. A Germaniayi dirkhoroshman masin khosenk, ha? Փոքրինչ հակասական եմ տեսնում, որովհետև մի ամիս առաջ Գերմանիայի կառավարությունը հայտարարում էր, որ չենք ուզում խառնվել պատմաբանները թող ասեն, այսինքն թուրքական տեսակետն էր ի վերջո։ Իսկ երկու օր առաջ, մի օր առաջ ճիշտ հակառակը սկսեցին ասել, որ չէ, մենք հակված ենք այնուամենայնիվ ցեղասպանություն բառը արտասանել։ Ռոմի պապն է նրանց վրա ազդել, թե ինչն է նրանց վրա ազդել։ Հավանական է, որ նաև Ռոմի պապի արդարադրությունը Աստաձը թե Գերմանիո վրա եւ թե ընդհանրապես Ռոմի պապի արդարադրությունը զորավոր էր, այն իմաստով որ մեծ շատ մեծ հսկայական է թիվը հավատացյալներուն, որոնք եղել են կաթոլիկ կամ պողկական կամ օրթոդոքս, ամա ինտեբուս երբ որ գրոնաբետ մը գնե նման հայտարարությունը, դա իր աստեցությունը ունի, բայց անգամ պետք է նշել, որ եվրոպական խորհրդարանի թե Եվրանեստի հոս ընդացքին հանաց հայտարարությունը Լիակու Մարնիստին եւ եվրոպական խորհրդի Լիակու Մարնիստին հայտարարությունը անշուշտ որ աստեցություն ունի պետություններով, որը չմոռնանք Գերմանիան ամենամեծ պետությունն է եվրոպական միության հիմնական երկու գուսակցություններու զեկուցապերները Էլմար Բրոկը եւ Կնուտ Ֆլեկենշտայնը ԵԺԳ-ն եւ ընկերվարականները Գերմանացի են եւ իրենց կոչը որ ցեղասպանությունը դարբեր բարով չի գրնար նկատվել այս տեպքը, ուրեմն ադալ իր աստեցություն ունի, բայց ավելցնեմ նաև, որ Գերմանիո մեր համայնքը շատ աշխուշ աշխատեցավ այս ուղությամբ, և հոն մեր հայտադյանց նախումբն էլ ունեցավ տերակատարություն, նաև գոչ ուղելով մեր տաշնակցության մյուս երկիրներու մեջ հայտադյանց նախումբերուն, երդասարտական միություններում, որոնք թե ցույցեր կդարեն Գերմանիո դեսպանատաններու առջև, և թե հուշակրերով, իրենք էլ պահանջեն, որ Գերմանիան ընդունի և ճանաչի ցեղասպանությունը։ Այսօրվա դեղեկություններով նման հավանականություն գերեվա, որ գրնա ալալ։ Վերջնական չէ, բայց հավանականություն գերեվա, որ գրնա ալալ։ Այլ երկրների դիրքորոշման մասին, ինչպես նաև փոխհատուցման խնդիրների մասին, մենք կխոսենք գովազդից հետո։ Ցեղասպանության ճանաչման եւ հատուցման թեմայի շուրջ մենք զրուցում ենք Եվրոպայի հայդատի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, իսկ այլ երկրները, որոնք Գերմանիայի կողքն են, Չեխիա, Ավստրիա, նրանք նույնպես հակված են փոխել իրենց, Ավստրիա արդեն ասացինք, փոխել իրենց դիրքորոշումը, եւ արդյոք դա դիրքորոշման փոփոխություն է, կարելի է ասել։ Այս պահուն այդ որ գրնանք հստակսել, այդ խոսեցանք քիչ առաջ Ավստրիո մասին։ Մեր վերջին բահու ունեցած տեղեկություններ Չեխիո մեջ ալ գան գործընթացներ, որ կամ որ դեղյակ եմ խոն Հայաստանի դեսպանությունը լավ աշխատանք կդանե համայնքի հետ միասնաբար, կգնգալեմ, որ այդ երկիրներու մեջ պիտի լավ, բայց նաև կգարձեմ, որ մինչև դարևերջ եվրոպական խորհրդարանի ունեցած բանացևեն հետո դրնան ստեղ ձևիլ հավանականություններ այլ երկիրներու մեջ ալ, որ այդ մեկը հաջողինք։ Օրինակ, ինչ լուրեր ունեք այլ երկրներից։ Դե այս պահուն հստակ բան չեմ գրնար հայտարարել, որովհետև գասկնակ, որ եթե պամը որ գործընթացի մեջ, եթե հայտարարեմ, դրնա այդ մեկը դիմացի կողմեն հագաստեցություն բերել այդ դվյալ դեղը եւ դժվարանա մեր գործը։ Այս պահուն աշխատանքներում ենք, գարկ մը երկիրներու մեջ որ ունենք նոր հանձնախումբեր, մենք նոր հայտադի հանձնախումբեր, այդ երկիրներու մեջ աշխատանքներու մեջ ենք, որ երկիրներ եւ ինչ աշխատանքներու մեջ, այս պահուն չեմ գրնարսել, բայց պիտի ասեի, որ գրնանք որոշ լավատեսություն ունենալ, մինչ որ մինչեւ դարու վերջ
ուրիշ կարգմ երկիրներում մեջ էլ հավանաբար ունենանք հայտարարություններ կամ բանացավեր ցեղասպանության շուրջ։ Գերմանիայի մասին կրկին, հա, Գերմանիան Թուրքիայի դաշնակիցն էր առաջին համաշխարհային պատերազմում։ Հնարավոր է, որ Թուրքիան այսօր շանտաժի Գերմանիան, ասելով, որ մենք կբացենք արխիվները եւ ցույց կտանք ձեր մեղսակցությունը, եւ այդ պատճառով Գերմանիան հետ կանգնի։ Նեսեր դարիներ առաջ Գերմանիան երբոր որոշ բանացավ մտունեց ցեղասպանության համար, առանց շեշտելու ցեղասպանության բառը, հոն անդրադարձած էր նաեւ Գերմանիո մեղսակցության համար, որովհետև դաշնակից էին Թուրքիո հետ։ Այսօր ըստ իմ ունեցած վերջին դեղեցություններուս, որ քիչ առաջ էի, ավստրիանալ ատվեց զուսակցությունը հայտարարության մեջ խոսք գլա նաև ավստրիո մեղսակցության համար ցեղասպանության գործադրումի մեջ, որտեվ նույնպես դաշնակից։ Նույնպես, որտեվ նույնպես ավստրո-հունգարյան դաշնակից էր Թուրքիո հետ։ Այդպես որ նման շանտաժ չեմ կարծեր, որ Թուրքիո կողմը գրնադեղ հասնել, որտեվ արդեն ածը վերդայդություն Գերմանիան ունեցել է։ Կգարձեմ, որ Գերմանիո վերաբախությունը թե իր երկրի մեջ ունեցած մեծ թիվով թուրքական համայնքի հավանական հագաստեցությունն է, եւ նաեւ Թուրքիո հետ իրենց ունեցած հարաբերությունը, բայց կարծես թե ի վերջո որոշ գործընթացը մաղթենք, որ երկու օր մնաց կհասնենք արդյունքի, վաղ արդու արդեն երկրի նախագահը Բարոն Գաուկը Էկումենական բադարակի ներկա պիտի լա, հոն բոլորի կողմը կսպասի, որ ինքը պիտի ըսե ցեղասպանություն եղած է, եւ եթե ատմե գրլա, անշուշտ որ ավելի դժվար բիլա Գերմանիո խորհրդարանին տարբեր որոշումի հանգին։ Բրիտանիայի որոշման մասին ավանդաբար նրանք մերժողական դիրք են եւ թուրքամետ, իմ կարծիքով, դիրք են նրանք գրավում։ Այդ դիրքորոշումը անսասան է լինելու ըստ ձեզ։ Ես լավադես չեմ, Բրիտանիո համար լավադես չեմ, թեև մենք ունենք շատ առույգ եւ լավ պատրաստված կադրերով հայտադիասնախում, որ կարևոր քաղաքական աշխատանք կդանե։ Բայց պետք է նկատի ունենանք նաեւ մեծ Բրիտանիո շահերը Ադրբեջանի հետ։ Եվ ֆոն հայտնի է, որ Ադրբեջանն ալ իր գարկին գրնագենտարգել որոշ ճնշումներու մեծ Բրիտանիո, որ չտիմի այդ քայլին։ Արդեն ասեմ, օրինակ, որ Էլխան Սուլեյմանով Ադրբեջանի ներգայացուցիչը կամ բատվիրագության ղեկավարը Եվրանեստի մոտ, արդեն ինքը շատ ավելի վարգապեղող նամակ գրեց Եվրոխորհրդարանի անդամներուն ցեղասպանության ճանաչման համար, քան թե իրենք թուրքերը։ Ինքը կարծեմ, որ նույն քաղաքականություն իրենք Մեծ Բրիտանիայի ալ գվարեն, եւ իրաց նաեւ թրկամը տարիներով ունեցած քաղաքականությունը լավադես չեմ Մեծ Բրիտանիայի համար։ Չեմ կարող չհարցնել Փերինչեկի գործի մասին, արդյոք այն այս կամ այն լուծումը այդ գործի, այս կամ այն վճիրը, այդքան վճռական կլինի մեր դատի համար։ Չեմ կարծեր, որ վճռական կլինի, որովհետև անշուշտ տեսեք, քարոշչական իմաստով մեկ կամ մյուս որոշումը որոշ ենթահող պիտի ստեղծե, որպեսզի քարոշչական կերպով օգտագործվի այդ մեկը։ Բայց ինքը որոշումը, որոշումին հիմքը Շվեյցարիո օրենքի ճիշտ լալն է, կամ փաստողումներ ունենալն է, կամ ոչ։ Փերինչեկի հարցով եվրոպական մարդկային իրավունքներու դատարանը կորցմը չունի կննելու, եթե ցեղասպանություն եղած էր, կամ ոչ։ Եթե Շվեյցարիո օրենքով խոսքի ազատությունը հարկվեցավ, կամ ոչ Փերինչեկին, եւ եթե Փերինչեկի իրաց հայտարարությունը խոսքի ազատության ձիրեն ներս գինար, կամ ռասիզմի, կամ քսենոֆոբիայի, կամ ոխերիմություն բերելու ժողովուրդներու միջև այդ ենթադա տեքստի մեջ գինար։ Այս պետք է կննե։ Հիմա առաջին որոշումի մեջ մեծամասնությունը անդրադարձ ունեցան նաև ցեղասպանության հարցին, ուր իրենք չեն շեղտեր, որ ցեղասպանության, բայց չեն գրնար, ասեն, որ չեն նկատերի պրև բարդավորիչ, որ այդ օրենքի մեջ նա, քանի բոլոր պետությունները չեն ճանցած, ինչպես հրյաներու հոլոկոստը։ Բայց հրյաներու հոլոկոստին համարալ այդպես չէ, այսօրվա երկու այր պետություններ են Միացյալ Աշխարհու Գազմագերպության, բոլորը չեն ճանցած։ Այդպես որ ճիշտ չէ, երկու փոքրամասնության մեջ գտնվող Մոնտենեգրոցին և Պորտուգալ տադավորները, և Գարժի Ադոնց այդ կրությունը, Գարտալ պատմական կրությունը, գպաստեն, թե ինչու խոսքի ազատության զրկում չէր Պերինչեկին, և թե նաև Հոլոկոստին համար ինչ որ գրելա, պետք է լար նաև հայոց ցեղասպանության համար։ Ամենակարևոր հարցը, բայց պիտի հակիրճ անդրադառնանք, մեզ, հա, հայերիս պետք է ոչ միայն ճանաչում, այլև հատուցում։ Այ
ձեր գրասենյակները ընդհանրապես սփյուռքը հայ Եվրոպայում մասնավորապես ինչպես է պատրաստվում զբաղվել այդ գործով, որովհետև ցեղասպանության ճանաչման հարցը կարծես թե առաջ գնում է, բայց դա մեզ բավարար չէ, որքան հասկանում եմ։ Դեսեք, մեկ է սկսվում, որ հայ տարիանց նախումբերը գազմես տաշնակցությունը։ Տիրախը միայն ճանաչումը չէր։ Եվ շատ անգամ ես կհիշեմ երջանգայշա դա Քրայր Մարուխյանի ասացներ, երբ որ մենք երդասարտ էինք, որ մեզի համար բավարար մի ջրլա երբեք, եթե օրի մեկը Թուրքիո նախագահ մկած ձեռնագապերտ խոնարի և ասե ներողություն, այդ մեզի համար բավական չէ, մենք ունենք իրավունքներ, ուրեմն ադոր համար, այլ մենք ուրախ ենք նաև հրճագակրով, որ հայ ժողովուրդը հրապարակեց ամիսմը առաջ, ուր գխոսվի հայ ժողովուրդի պահանջներուն համար, գհիշեմ, գպահանջեմ, մենք ունենք պահանջներ, արդեն մեր կուսակցության, տաշնակցության նախաձեռնությամբ պատրաստված է ուսումնասիրությունը հայ ժողովուրդի հատուցումներու հարցին շուրջ, թե ինչ ձևով գրնան ադոնք հետապնդվիլ։ Գա ամփոփ կրկույկը, որ հրապարակված է երկու լեզուներով, հիմա գնենք թարգմանությունը Եվրոպայի մեջ ծանազան լեզուներու, և նաև գա կուսակցության գայքեչի վրա։ Չի նշանակեր անպայմանորեն հոն նշվածները, որ կուսակցության տեսակետներն են, որտև 4 միջազգային համբավի մասնակետներ են, որ կատարած են։ Ամեն դեպս գործընթացը սկսած է, ας բահուն աշխատանքներու մեջ ենք, դեսնելու համար որն է ճիշտ ճամփան, ինչ ձևով մենք պետք է ճիշտ հունիմը մեջ ենք մեր պահանջները, ամեն դեպս այսօր մեր հայ տարիանց նախումբերուն և Եվրոպայի հայ տարիանց նախումբի հիմնական աշխատանքը, այո, որոշ չափով ճանաչումն է, բայց այսօր մենք ավելի ընդունկացած ենք մեր հիմնական աշխատանքը և մեր գազմագերբած միջոցառումները, համակումարները և այլն բոլորին ուղղությունը հաջողությունն է։ Կարևոր հարց, որը քննարկվում է Հայաստանում, որքանով է պահանջատիրությունը, հա, մեր պահանջները հակասում կամ չեն հակասում միջազգային օրենքներին։ Ես միջազգային օրենքներու նման դաշտիմը մասնակետը չեմ։ Ադոր համար ասի, որ այդ աշխատությունը, որ կատարվեցավ, այդ 4 մասնակետներեն, մենք ադոնց վրա պիտի սկսենք աշխատել, անշուշտ Հայաստանի պետությունը իր պայմանավորվածություններ ունի, միջազգային կյանքի մեջ որոշ բարդավորություններ ունի, և այդ ճամփով էլ ինքը պետք է ընդանա, բայց ճիշտ եզրը գտնվի ադոր ամարալ հրճագակիրը, որ հրապարակվեցավ երկրի նախագահին կողմը, հանրապետության նախագահին կողմը, ուր գխոսի պահանջներու համար, ուրեմն հասկնալի է, որ այդ պահանջները նաև պետք է քունավորվին այդ ձևով, որ կարելի լավ պետությունը զանունք հետապնդել, երբ որ հարմար նկատի ժամանակը և թե ինչ ձևով պիտի հետապնդե։ Հոն բոլորիս գործակցությունը պիտի լա, բայց նաև շատ լավ գրնապատայել, որ սփյուռքյան մեր հնարավորությունները կամ հայ տարիանց նախումբերու հնարավորությունները նաև ստեղծեն այլ գարելություններ, այլ ճամփաներով եւս հետապնդել մեր հատուցումը։ Գրնա զուգահեռ աշխատանքները լան, գրնա միատեղ աշխատանքները լան, ամեն դեպս այդ մեկը մարդավարական հարց է, այլևս ռազմավարական հարց չէ, մարդավարական հարց է, որը իր ընթացքին պիտի ունենա ճիշտ իր կորոշումը։ Վերջին հարցը, այս օրերին Թուրքիայի ղեկավարները այսպես թե այնպես ներողության նման կամ չգիտեմ ցավակցության նման ինչ որ բաներ ասելու են, օրինակ Դավութողլուն արդեն ասել է, որ նա ցավակցում է առաջին համաշխարհային պատերազմում զոհված հայերի հետնորդներին, Օսմանյան հայերի, Օսմանյան հայերը, ի դեպ, արտահայտությունը ականջիս լավ չի նստում, ձեզ համար ինչպես է դա։ Դեսեք, իրենք պետք է պամը սեին այլևս, ասկանդարի չեր կարելի պամը չսել, դվյալ էր, որ դեպքեր պատահեցան, և իրենք գպործեն անցյալ դարվա Էրդողանի հայտարարությունը, նույն ձևի հայտարարություն մնել, ας տարի Դավութողլին հրացնել։ Իրենց ներողությունը սելը այդ ձևով բան չի նշանակեր, ընդհակառակը հայ ժողովուրդին հետ խաղալ է, հայ ժողովուրդին փորձել խաբել է, կամ միջազգային հանրությունը փորձել խաբել է։ Բարեպաղտաբար մեզի համար կամ թշպաղտաբար իրենց համար մյուս ժողովուրդները, այլևս հայերու համար խոս չի գա, հասկանալի է, որ մենք պիտի չընդունեինք նման հայտարարություն, բայց նաև մյուս ժողովուրդները հասկացած են, որ ասոնք
միջոցներ են, որպեսզի խուսափին իրականությունը դեսնելը։ Եվ փաստը սիցեզի քիչ առաջ վերջին եվրոպական խորհրդարանի բանացեվի մեջ ուր գսե գողջունենք Էրդողանի եւ Դավուտօղլուի հայտարարությունները, սակայն անոնք կնկատենք քայլ, թե բյուջեի ճամփան դեսնելու իրենց անցյալը եւ առաջնորդելու հոն, որ Թուրքիան ընդունի ցեղասպանության իրականությունը, այսինքն ովևէ մեկուն խապել չեն գրնար իրենց արդայությունը։ Հավանական է, որ այս տարի Էրդողանը ապրիլ 23-ին կամ 24-ին ունի քիչ ավելի զորավոր հայտարարությունը, ամեն դեպս իրականություն եւ փաստը մենք է, որ կանադեն, որ Թուրքիան կխուսափի ցեղասպանությունը ընդունել է, որովհետեւ ցեղասպանությունը նաեւ իր հետևանքները ունի, կարելի չի մեկը կործե ցեղասպանություն, որովհետեւ ցեղասպանությունը քրեական է, առանց հետևանքի չգրնարվել։ Ադոր ամարալ Օբամայի մեծ եղերն կործածելը, ինքը փորձեց խորամանկություն մնել կործածելով հայկական թերմ անցյալին, որ մենք կործածեինք, մեծ եղերնը թեպքիմը բացադրականն է, հետևանք չգրնար ունենալ, պատասխանատվություն չգրնանալ, ցեղասպանություն դարբեր է։ Եվ ֆոն Թուրքիան հոն է, որ պետք է ընդունի ցեղասպանությունը եւ հարաճանա թե իր պատասխանատվության ստանցումը։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Ցեղասպանության ճանաչման եւ հատուցման մասին մենք զրուցում էինք Եվրոպայի հայդատի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։